Ձեր եւ Սամվել Բաբայանի հարաբերությունները ինչպես են եւ հնչող տեսակետները, որ օրեր առաջ ներկայացուցչության մոտ տեղի ունեցած ակցիան եւ այդ մարդիկ կապվում են նրա անվան հետ, ձեզ ինչ որ բան հուշում է կամ դուք ունեք փաստեր, տվյալներ այդ մասով։ Ոչ, ես քննարկել եմ Սամվել Բաբայանի հետ եւ ինքը ինձ հանրահավաքի օրերին։ Չէ, դրա այդ ակցիայի ժամանակ։ Ակցիայից անմիջապես հետո եւ ինքը վստահեցրել է, որ ինքը որևիցե կապ չունի այդ ակցիայի հետ եւ համապատասխան հայտարարությամբ հանդես է եկել։ Մեր հարաբերությունները ինչպիսին են, իրենք Սամվել Բաբայանի քաղաքական ուժը հանդիսանում է երկրորդ քաղաքական ուժ Արցախի ազգային ժողովում եւ մեր հարաբերությունները հենց այդպիսին են։ Պարոն Շահրամանյան, եւ այնուամենայնիվ, հա, Արցախի առանձին ներկայացուցիչների, քաղաքական գործիչների կողմից հնչում են տեսակետներ, որ այս իշխանության օրոք հնարավոր չէ Արցախը նորից վերադարձնել բանակցային սեղան, առհասարակ այս իշխանությունները փակել են Արցախի էջը, հետեւաբար պետք է հեռանան։ Դուք կիսում եք այդ տեսակետները։ Ես այդ հարցին մի քանի անգամ առիթ եմ ունեցել պատասխանել։ Արցախի էջը փակելու մասին, դա չշարունակելու մասին բաց հայտարարություններ է հնչել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում եւ այդ հայտարարությունները անողները ակնկալել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դիրքորոշումը։